Սիրում եմ անգին մարդկանց, նրանք չեմ վաճառվում, ոչ ոք նրանց համար գին վճարել չի կարողանում, հազարավորները քայլ են անում և չեն հասնում, նրանց մեկն է տիրում, նոմ հոգին հոգով է ճանաչվում, անգին մարդիկ իրենց արժեքը գիտեն, նրանք չեն դավաճանում և չեն դավաճանվում, նրանց երանի են տալիս և միայն երանելիին են նրանք հասնում, նրանց նախանձում են և միայն նախանձելիի ձեռքն են բռնում, նրանց հասնել են ուզում բոլորը, բայց նրանք անհասանելի են այդ բոլորի համար, նրանք անփոխարինելի են, ոչ մեկով չեն փոխարինվում և չեն համեմատվում, նրանց սիրում են, հարգում և գնահատում, նրանք գիտեն իրենց արժեքը և միայն անգինն է անգին գին վճարել կարողանում, սիրում եմ անգիններին, նրանց հասարակ վարքում հատուկ հոգի է բնակվում, նրանք ճոխ են և անասանելի, հենց իրենց համեստությամբ։